Ուրախ եմ կրկին ընձեռված հնարավորության համար քննարկելու մեր երկրների համագործակցության օրակարգային հարցերը, ծրագրերը։ Նախարձանագրեմ, որ Վրաստանի հետ հարաբերությունների հետագա զարգացումն ու խորացումը մեր երկրի արտաքին քաղաքականության կարևոր առաջնահերթությունների շարքում է։ Առավել քան համոզված եմ, որ դրա համար գոյություն ունեն բոլոր նախադրյալները։ Կասկածից վեր է, որ դարերի խորքից եկող բարեկամությունը, որը խարսխված է ընդհանուր արժեքների և պատմական ժառանգության վրա, անմուր հենք և պարարտող է ստեղծում մեր հետագա համագործակցության համար։ Այնուամենայնիվ պետք է փաստեմ, որ վերջին տարիներին համավարակը բարդագույն մարտահրավերներ է ստեղծել ողջ աշխարհի համար, և հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերությունները այս առումով ևս բացառություն չեն։ Համավարակից զատ Հայաստանի տնտեսության համար հավելյալ բարդություններ են ստեղծել նաև մեր տարածաշրջանում վերջին զարգացումները և նախորդ տարի տեղի ունեցած պատերազմը։ Այնուամենայնիվ մեր փոխգործակցությունը կանգչի առել և շարունակել ենք աշխատել Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 10-րդ նիստի արձանագրությամբ ամրագրված պայմանավորվածությունների իրագործման ուղղությամբ։ Հարգելի գործընկերներ, հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերությունների ներկամակարդակը չի արտացոլում երկու երկրների ունեցած ներուժը։ Ակնհայտ է, որ այս առումով երկու համագործակցություն դեռևս չի ասել ցանկալի մակարդակի և անհրաժեշտություն կա այն ընդլայնելու։ Համագործակցության ընդլայնման հնարավորություններ կան արդյունաբերության, գյուղատնտեսության, տեղագործության, տեղեկատվական տեխնոլոգիաների և կապի և տրանսպորտի, էներգետիկայի, զբոսաշրջության և այլ ոլորտներում։ Այս առումով միջկառավարական հանձնաժողովի այս նիստը պետք է դառնա հնարավորությունները քննարկելու հարթակ տնտեսական հարաբերությունների ամենատարբեր ուղղություններով երկու համագործակցությունը առավել ընդլայնելու համար։ Նիստի շրջանակներում հույս ունեմ կնախնշենք նաև մեր նպատակներին հասնելու կոնկրետ քայլեր։ Առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման համար առանցքային նշանակություն ունեն տրանսպորտային ենթակառուցվածքները և լոգիստիկան։ Հայաստանի և Վրաստանի միջև տրանսպորտային ոլորտներում երկու համագործակցությունը առաջնահերթություն է մեզ համար։ Մենք համագործակցում ենք տրանսպորտային միջազգային մի շարք կառույցների շրջանակներում, մեծ կարևորություն ենք տալիս Պարսից ծոծ Սևծով միջազգային տրանսպորտային երթուղին և տրանսպորտի ոլորտում այլ նախաձեռնությունները կյանքի կոչելու համար։ Հարկ եմ համարում նշել, որ Պարսից ծոծը Սևծովին կապող ուղին իրավամբ կարող է զարկ տալ տարածաշրջանային համագործակցությանը։ Ընդ որում ես ուզում եմ նշել շատ կարևոր մի հանգամանք, որը վարչապետ Ղարիբաշվիլին ընդգծեց։ Մենք Վրաստանի հետ հարաբերությունները դիտարկում ենք ոչ միայն երկողմ հարթության, այլև տարածաշրջանային համագործակցության դիրույթում, և սա չափազանց կարևոր է մեր հարաբերությունների, և այստեղ կարծում եմ, որ այո, Հայաստանը և Վրաստանը համագործակցության բավականին լուրջ դաշտ ունեն և կարող ենք մենք փոխադարձաբար մեկս մյուսին աջակցել։ Ընդ որում, Պարսից ծոծ Սևծով երթուղու մասին խոսելիս, ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ կա երկու նախագիծ՝ ավտոմոբիլային երթուղի և երկաթուղային երթուղի։ Ավտոմոբիլային երթուղու զարգացման ուղղությամբ մենք իրականացնում ենք հյուսիս-հարավ ճանապարհի կառուցումը, որը հայ-վրացական սահմանը կապում է Հայաստան-Իրան սահմանի հետ։ Ճանապարհի առավել արդյունավետ աշխատանքի համար մենք ակտիվ քննարկումների մեջ ենք մեր իրանցի և վրաց գործընկերների հետ, և շատ կարևոր է, որ այստեղ իսկապես լիարժեք փոխհմբռնման հասնենք։ Ընդ որում, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ եթե մեզ հաջողվի Հայաստան-Ադրբեջան ավտոմոբիլային հաղորդակցության վերաբերյալ համաձայնության գալ Ադրբեջանի հետ, այս նախագիծը էականորեն կփոխվի, դառնալով հյուսիս-հարավ արևելք, արևմուտք երթուղի։ Այս իմաստով ուզում եմ տեղեկացնել, որ նոյեմբերի 26-ին Սոչիում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և դեկտեմբերի 14-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպումների արդյունքներով հնարավորություն է առաջացել, որ Ադրբեջանի հետ կարող ենք համաձայնության գալ ավտոմոբիլային հաղորդակցության վերականգնման վերաբերյալ։ Իսկ երկաթուղային հաղորդակցության վերականգնման շուրջ
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ արդեն իսկ զգունքային պայմանավորվածություն ենք ձեռք բերել։ Խոսքը Երասկ, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթուղու վերականգնման մասին է եւ հույս ունենք այդ աշխատանքը ավարտել 2-3 տարվա ընթացքում։ Իհարկե պետք է աշխատել, որ մեր պայմանավորվածությունները ինչպես կան հստակ արձանագրվեն։ Ուզում եմ նաև անկեղծորեն ասել, որ որոշ փորձագետներ կարծիք են հայտնում, թե այս նախագիծը կարող է շահեկան չլինել Վրաստանի համար։ Ես նկատի ունեմ երկաթուղային հաղորդակցության բացումը։ Պիտի կտրականապես չհամաձայնվեմ այս դիրքորոշման հետ, որովհետև եթե Ջուլֆայով բացվի Հայաստան-Նախիջևան, Իրան-Իսլամական Հանրապետություն երկաթուղին, կունենանք Պարսի ծոծ, Սև ծով ամենաարդյունավետ եւ օպտիմալ երկաթուղային հաղորդակցությունը, եւ այդ երկաթուղին կանցնի Իրանի, Ադրբեջանի, Հայաստանի, Վրաստանի տարածքով, դառնալով ոչ միայն տնտեսական զարգացման, այլև տարածաշրջանային անվտանգության եւ կայունության կարեւորագույն գործոն։ Հարգելի գործընկերներ, շարունակելով տրանսպորտային հաղորդակցության թեման, գոհունակությամբ պետք է նշեմ, որ այս տարի Հայաստանի եւ Վրաստանի միջև ուղիղ կանոնավոր չվերթներն ու ուղևորափոխադրումները աջակցել, ավելացել են նաեւ բեռնափոխադրումները։ Այս ուղղություններով կշարունակենք հավելյալ ջանքեր գործադրել հետագա կայունաճն ապահովելու համար։ Այս համատեքստում ցանկանում եմ ևս մեկ անգամ ընդգծել երկաթողային տրանսպորտային համագործակցության ընդլայնման եւ այս ճանապարհով ևս ուղևորափոխադրումների եւ բեռնափոխադրումների հետագա ավելացման հնարավորությունը։ Հայաստանը եւ Վրաստանը համագործակցության մեծ փորձ ունեն էներգետիկ ոլորտում։ Վրաստանը որպես տարածքի երկիր մեծ դեր ունի նաեւ դեպի Հայաստան էներգառեսուրսների հուսալի եւ անվտանգ մատակարարման առումով։ Կարեկացնեմ, որ հայկական կողմը պատրաստ է աջակցել Հայաստան-Վրաստան բարձր լարման էլեկտրահաղորդման օդային գծի գործող շինարարական համաձայնագրի բոլոր տեխնիկական հավելվածների մշակման ու ստորագրմանը, ինչպես նաև Հայաստանի հյուսիսում նոր ցանցերի եւ հաստատուն հոսանքի փոխարկիչ կայանի շինարարական աշխատանքների մեկնարկին։ Մեր երկրները մեծ ներուժ ունեն ընդլայնելու համագործակցությունը թվայնացման, հեռահաղորդակցության, բարձր տեխնոլոգիաների, կիբերանվտանգության, փոստային ծառայությունների եւ ստարտափերի ոլորտում։ Մենք մեր վրաց գործընկերներին առաջարկում ենք ուսումնասիրել Վրաստանում թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի մասնաճյուղ բացելու հնարավորությունը։ Խոսելով առողջապահության ոլորտում համագործակցության մասին, պետք է նշեմ, որ համավարակի սկզբից ի վեր Հայաստանն ու Վրաստանը ակտիվ համագործակցում են։ Փորձի փոխանակման շնորհիվ մեզ հաջողվեց մի շարք կանխարգելից գործողություններ իրականացնել համատեղ։ Կարծում եմ, որ այս ոլորտում անհրաժեշտ է շարունակել զարգացնել երկու երկրների առողջապահության բնագավառում արտակարգ իրավիճակների կառավարման համակարգերի փոխգործակցությունը եւ միջսահմանային համագործակցությունը, ինչպես նաեւ անհետաձգելի բժշկական փոխօգնության ապահովումը։ Ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ կրթության եւ գիտության ոլորտում ակտիվ շփումները մտնում են գործնական փուլ։ Վրացական կողմի առաջարկի հիման վրա հայկական կողմն արդեն իսկ ձեռնմուխ է եղել համապատասխան աշխատանքների իրականացմանը, ինչը կնպաստի Վրաստանի հանրակրթական հաստատություններում հայոց լեզու և գրականություն դասավանդող ուսուցիչների ընդգրկմանը ատեստավորման գործընթացում, որի նպատակը որակավորումը մասնագետների բարձրացնելն է։ Իր հերթին մենք կդիտարկենք Հայաստանում վրացերենի ուսուցման համատեղ ծրագրերի իրականացման հնարավորությունը, ակնկալելով վրաց գործընկերների աջակցությունը այս հարցում։ Եվ ուզում եմ ասել, որ մենք հետաքրքրված ենք Հայաստանում վրացերենի ուսուցման շրջանակը ծավալները մեծացնելու համար, եւ մենք կարծում ենք, որ դա մեր այս հարաբերությունների շատ տրամաբանական շարունակություն կլինի, եթե մենք այս ոլորտում կոնկրետ արդյունքներ գրանցենք։ Միաժամանակ ցանկանում եմ ընդգծել կրթության, մասնավորապես բարձրագույն կրթության ոլորտում համատեղ կրթական եւ հետազոտական ծրագրերի իրականացման հնարավորությունների զարգացման կարեւորությունը, ինչպես երկում, այնպես էլ միջազգային համագործակցության ձևաչափերում։ Հույս ունեմ, որ կարողանանք արդյունավետ համագործակցել նաև հայերենով ուսուցման հանրային դպրոցների ֆիզիկական ենթակառուցվածքների պահպանման և զարգացման հարցերի շուրջ։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ մեզ համար չափազանց կարևոր է, որ Վրաստանի հայությունը լիարժեք տիրապետի վրացերենին,
քանի որ մեր ընկալում նայն է, որ Վրաստանի հայ համայնքը պետք է շարունակի մնալ Վրաստանում կայունությանը, միասնությանը, համերաշխությանը նպաստող գործում։ Վրաստանի կայունությունը, զարգացումը մեզ համար առավել քան կարևոր է։ Մեր երկրների համար կարևոր է մշակույթի բնագավառում համագործակցության ընդլայնումը, քանի որ մեր ժողովուրդները կարող են միմյանց ներկայանալ հարուստ մշակութային ժառանգությամբ և ներուժով, իսկ հումանիտար ոլորտում համագործակցությունը հատկապես կարևոր է երկու ժողովուրդների միջև բարեկամական ավանդույթների շարունակական ապահովման առումով։ Միաժամանակ վստահ եմ, որ կարիք ունենք հայ-վրացական մշակութային կապերի որակապես նոր օրակարգի ձևավորմամբ, այն է զուտ մասնակցային ձևաչափից անցում կատարել համատեղ մշակութային նախաձեռնությունների դաշտ, այդ թվում միջազգային կազմակերպությունների հետ համագործակցելիս միասնական հայտերի ներկայացման սկզբունքների կիրառումը։ Ուրախ եմ, որ այս ուղղությամբ արդեն իսկ առկա է ակտիվ երկխոսություն։ Խոսելով մշակութային փոխգործակցության մասին, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր վրացի գործընկերներին, Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնի նոր շենքի հիմնանորոգման աշխատանքների իրականացման համար, ինչպես նաև թատերախմբի գործունեությանը շարունակական աջակցություն ցուցաբերելու համար։ Հաշվի առնելով արդեն իսկ ստորագրված Հայաստանի Հանրապետության կառավարության և Վրաստանի կառավարության միջև զբոսաշրջության ոլորտում համագործակցության մասին համաձայնագիրը, երկու երկրների զբոսաշրջության զարգացման համար պատասխանատու կառույցները պետք է շարունակեն ջանքեր գործադրել արդյունավետ համագործակցություն ապահովելու ուղղությամբ, մասնավորապես երկու երկրների զբոսաշրջային գործակալությունների կողմից համատեղ փաթեթների մշակման միջոցով։ Այս առումով մեր վրացի գործընկերներին առաջարկում ենք մշակել զբոսաշրջության ոլորտում հայ-վրացական համագործակցության ամրապատման գործողությունների ծրագիր։ Այստեղ այս գաղափարը նոր չէ և մենք խոսել ենք, որ մեր տուրիստական կազմակերպություններին քաջալեր ենք, որպեսզի նրանք միասնական փաթեթներ անեն շուկա, այսինքն ուղղությունը լինի ոչ թե Հայաստան կամ Վրաստան, այլ ուղղությունը միանգամից լինի Հայաստան և Վրաստան, Վրաստան և Հայաստան, որը մեր նախկին փորձը ցույց է տվել 2019 թվականին, իդեպ Հայաստանը ռեկորդային զբոսաշրջության ցուցանիշ ունեցավ, և մեր փորձը ցույց տվեց, որ այս կարգի գործակցությունը շատ արդյունավետ է և կարող է իսկապես արդյունքների բերել։ Սպորտի և երիտասարդության ոլորտում համագործակցության հետագա զարգացման նպատակով կարծում եմ հարաժեշտ է ակտիվացնել տարբեր մարզաձևերից հավաքական թիմերի համատեղ ուսումնամարզական հավաքների հարց Հայաստանի և Վրաստանի մարզաբազաներում համատեղ մարզումների, սպորտային բժիշկների ու մարզիչների համար սեմինարների կազմակերպումը։ Նաև Հայաստանի և Վրաստանի շրջանների միջև ապակենտրոնացված համագործակցությունը նույնպես զարգացման մեծ հնարավորություն ունի, այս համատեքստում պետք է դիտարկել նաև միջազգային կառույցների կողմից ֆինանսավորվող անդրսահմանային համագործակցության տարբեր հետագա ներգրավման հնարավորությունը։ Պարոն վարչապետ, եթե դուք դեմ չեք գաղափարին, ես մտածում եմ օրինակ, որ մեր սահմանամերձ շրջանների մարզերի ղեկավարների մակարդակով նույնպես մենք կարող ենք որոշակի փոխգործակցության հնարավորություն ստեղծել և բոլոր մակարդակներում մեր հարաբերությունների զարգացումը փորձենք ապահովել։ Նաև բնապահպանության ոլորտում մեծ պոտենցիալ եմ տեսնում, հաշվի առնելով, որ գլոբալ բնապահպանական մարտահրավերները այլևս վերազգային բնույթ են կրում, դրանց հասցեագրումը ևս պահանջում է միջազգային համագործակցության ընդլայնում և ջանքերի միատեղում գլոբալ և տարածաշրջանային մակարդակներում։ Հարգելի գործընկերներ, ավարտելով խոսքս, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել միջկառավարական հանձնաժողովի նիստի բոլոր մասնակիցներին, նիստն իրականություն դարձնելու և կատարված արդյունավետ աշխատանքի համար։ Վստահ եմ, որ նիստի արդյունքում ձեռք բերած պայմանավորվածությունները նոր լիցք կհաղորդեն հնարավոր բոլոր ուղղություններով մեր երկու համագործակցությանը։ Շնորհակալություն։